Նախ Նիկոլ Փաշինյանը մինչև ելույթ ունենամ առաջարկում եմ մի հատ ստատուս գրեք։ Այս երկու օրը մեկ ազգային ժողովի դալից է գրում, ստատուս մոտավորապես այս բովանդակությամբ, որ մի քանի օրվա ընթացքում որոշել եմ 100,000 պետականացնելու եմ ու օրինակ ոնց որ օրինակ առաջարկում եմ, հանձնում եմ իմ քայլը հիմնադրամին։ Գազպրոմը լավ։ Հիմա Սերգեյ Բաքրատյանին մի հատ սոց մնացեք։ Լրություն դա։ Հիմա մի հատ Սերգեյ Բաքրատյանին հարց եմ տալիս։ Մեկս, որը 1990 թվականի ապրիլի 17-ին ընդունվել է մի կուսակցություն, ու մինչև հիմա այս ամբիոնից ու ցանկացած ամբիոնից կանգնած է իբրև դաշնակցական։ Այստեղ Սերգեյ Բաքրատյան ամեն անգամ ելույթ ունենալու, նախկին է ելույթ ունենում, ներկա է ելույթ ունենում, ապագա է ելույթ ունենում։ Հա, ապագա կա Սերգեյ Բաքրատյանի համար։ Պարոն Բաքրատյան, Նիկոլ Փաշինյանից այսե մեծ չեք ստացել, որովհետև դուք այսօր Լրություն դա։ Շատերից եք SMS ստացել, որովհետև դուք այսօր բացահայտեցիք այս իշխանության եւ Նիկոլ Փաշինյանի ծրագիրը եկեղեցու դեմ։ Դուք բացահայտեցիք թիրախներով այս 7 տարիներին դատարան, սահմանադրական դատարան, բանակ, ազատամարտ, Արցախ, հատիկ այդ զոհաբերումների շարքը։ Ասում եք եկեղեցին ուղղակի այդ հերթի մեջ ավելի հետ էր, առաջ ընկավ։ Ինչի առաջ ընկավ։ Կարող է Շվեյցարիայում արցախայության իրավունքների հուշարձանների ոչնչացման համաժողով էր կազմակերպել, Թուրքիայի, Ադրբեջանի դուրը չեկավ, դրա համար առաջ ընկավ։ Դահլիճում լրություն։ Պարոն Բագրատյան, իդեպ շատ չեմ ուզում այս թեմային անդրադառնալ, բայց մի բառ ասեմ։ Հնչեց օրերս Պաշտպանության հանձնաժողովի նիստում, երբ որ ազգային անվտանգության ծառայության արդեն նախկին տնօրեն Արմեն Աբազյանին ասեցի որպես անվտանգության պատասխանատու, երբ որ Նիկոլ Փաշինյանն ասում է կուսակրոնությունը անվտանգության հարց է, գնահատում ես այդպես։ Պատասխանը շատ կարճ էր։ Այդ ճղճիմ թեմային չեմ ուզում անդրադառնամ, ու այդ օրը շատերիս համար պարզ էր, որ շուտով Արմեն Աբազյանը դառնալու է նախկին։ Սիրելի հայրենակից, այս 7 տարվա մեջ իրարը հաջորդ ԱԱԾ պետեր փոխելու ժամանակ արագ փոխվում էին։ Որևէ անգամ բացատրություն տվել է ամենաթափանցիկ աշխատողը, թե ինչի կատարվեց դա։ Տվել է պատերազմի ժամանակ Քյարամյանի հանելու պատասխան բացատրություն եղել է, Համբարձումյանի ու այսպես շարունակում բազմաթիվ առանցքային ուժային կառույցներ։ Հիմա ուժայինի մասին, բյուջե։ Այո, բյուջեն շատ մանրամասն Պաշտպանության հանձնաժողովում քննարկել են։ Լավին ասել ենք լավ, վատին ասել ենք վատ։ Մտածում եմ ոստիկանության անդրադառնամ հետո զինված ուժերին, բայց զինված ուժերը շատ ավելի թանկ են։ Թվերը բան են, խոսուն են, այսքան, բայց նաև մի հարցային միջալոց ասեմ, որ շատ էլ գաղտնիքներ չեմ կարող բացել, բայց նաև հարց եմ տալիս, այդ թվերի մեջ այսօր բանակում ծառայող պայմանագրայինը, զինվորի ծնողը կարող է հաստատել, այդ թվերը քանի կոպեկի արժեք ունեն, եթե մարտական հերթապահություն 2.5 ամիս ստիպված են լինում մարտական հերթապահության գնալ։ Գնացել ենք Զորամաս, կորպուսի հրամանատարի տեղակալն ատեստացիան, հանձնել ասում է փողը շատ է, գովում, լսի ասեմ, ես քո մոտ չեմ եկել դիմադիր պատգամավոր, ես եկել եմ հայ մարդ որպես պատգամավոր, հելանք պոստեր։ Մեկ էլ հարց ու փորձի ժամանակ, երբ որ ասեցին տղեկը, որ 2.5 ամիս պոստում են մնալու, այդ կորպուսի հրամանատարի տեղակալը աչքերը կախեց, հասկանում եմ մարդուժի խնդիր կա, հենց դա է, որ խոսում ենք աշխատավարձի հարցով, հենց դա է, որ խոսում ենք բազային աշխատավարձի հարցով, հենց դա է, որ ասում ենք, այս քանի օրը Հայկ Սարգսյանի նախագիծա, որ բանակը պետք է գրավիչ դառնա, նաև գրավիչ դառնա հոգեբանորեն, բարոյապես և նաև աշխատավարձով, ոչ թե այս իշխանությունը սարքի այդ աշխատավարձի ցուցանակը ատեստացիա։ Սիրելի հայրենակից,
քեզ թվերը հրապարակում 400,000 ստանում են, պարզեմ ինչ է կատարվում, շտաբային ծառայողները, հրամանատարական բարձրագույն կազմը, որ շատ ավելի ազատ է, հանձնում է այդ ատեստացիաները, շատ հաճախ նաև բարձրագույն հրամանատարական կազմի ատեստացիան ինքնաբերաբար է լինում, իսկ մարտական հերթապահություն իրականացնողը, որը ժամանակ չունի, որը անքուն է, որը հոգնած է, որը այո դժվարություն ունի, չի կարողանում հանձնել, եւ էլի այն բեռը, որը մնում է այդ հազարավորների վրա, որ հայրենիքի սահմանը պաշտպանում են ամենադժվար պայմաններում, էլի ատեստացիա չեն անցնում, էլի ատեստացիա չեն անցնում, սիրելի հայրենակից ատեստացիան այսօր բանակում ամենախայտարակ ջրբաժանն է, այս իշխանությունը ոնց որ ջրբաժան է գտել տարբեր հարցերում, բանակում պատկերացրեք մարտական հերթապահության մեկի աշխատավարձը բարձր է, մեկինը ցածր է, ես խոսում եմ հազարավոր զինվորականների անունից, նայեք բազմաթիվ մասնագիտությունների տեր զինվորականներ, վարորդ դիցուկ, որը նույն 22 թվականի սեպտեմբերյան դեպքերի ժամանակ հացն էր հասցնում Վարդենիսի դիրքեր, մարդը 20-22 տարի վարորդ աշխատել, հա փորը մեծ է, բայց այն խիզախ վարորդն է, որ այդ մարտական գործողություններին բարձրացել է սար, ատեստացիա չի անցնում, կողքի կամպյուտերշիկը անցնում է, ինքը չի անցնում, շատ հաճախ բժիշկ, լավ, ռազմական բժիշկ է, որը այո, կարող է տուրնիկի վրա չանի, բայց իր այդ լանցետ կոչվածը ոսկե ձեռքերով է անում, չի անցնում ատեստացիա, ես օդի մեջ չեմ ասում, աչքիս առաջ ամեն օրինակը գալիս է մարդը, կոնկրետ մարդը, որ այսօր Հայաստանի զինված ուժերում է, ասում են փայլուն կատարվել է բանակի կատարողականը, հա կատարվել է, գաղտնիք չի, չէ պարոն Քոչարյան, տեղեկացնեմ, Բրուտյան Կարենը, որը զեկուցում էր, տեղեկացրեց, որ այս տարի վերջապես հանդերձանքի հարցը լուծվել է, ոնց է լուծվել, մի քանի հազար ձեռք հանդերձանք կհասնի, մեր բանակի թիվը գիտեք, որ շատ ավելի շատ է, բայց քանի տարի անցավ, ինչքան եղավ խոստում, ոստիկանության մասին դա դժվար է, Արփինե Սարգսյանին հարցնում եմ, ուր Արամ Հովհաննիսյանը, երբ որ ներկայացնում է նոր ոստիկանապետին, չի կարողանում պատասխանել, չի կարողանում պատասխանել, ինչու փոխեցին ոստիկանապետին, իհարկե Արամ Հովհաննիսյանը եկավ շարքին ավելանալու այն բոլորը, որը ծառայում էին SMS-ներին, Արգիշտիկ Քյարամյան, Սասուն Խաչատրյան, Սարգիս Հովհաննիսյան ու բոլորը, իրականում օրերս տեղի ունեցած դեպքը ամբողջ բյուջեի կատարողականը ոստիկանության պարզեց, որ շարունակում է մնալ ոստիկանությունում ուժային ստակ ստրուկտուրաներ, կարմիր սև բերետավորներ, որոնց ուշքն ու միտքը ծառայությունը չէ, օրենքը չէ, սահմանադրությունը չէ, նրանք պարտավոր են կատարել լոկ վերադասի հրամանը, ազգային գվարդիային ասում, նախարարն ասում Աշտանը արդեն կավարտեն, այդ ազգային գվարդիայի հիմքը լրագրողներն էստեղ են, Մերի Մանուկյանին ծեծող ոստիկանների նման կարմիր ու սև բերետավորներ են, որոնք իշխանության հենքն են, դրա համար ինչքան է կռիվ արեցինք նախարարի հետ, չստացվեց, որ ոստիկանության գվարդիայի պարտականությունների մեջ մտցնեն հայրենիքի պաշտպանությունը, ինչպես ներքին զորքերում է, որպեսզի այդ ոստիկանական գվարդիա գնացողը իմանա, իր տեղը մենակ Երևանի ասֆալտին էր, որոնցից հազարները երեք դուք պետք է տեսնեք պատգամավորներ, Սամվել Կարապետյանի մինչև բերման ենթարկել ապշել կարելի էր, Ազատության պողոտան Լամբադայից մինչև Բաբայան ավտոբուսներով շրջաներից եկած խեղճու կրակ ոստիկաններ են քնած էին ավտոբուսներում, ամբողջ Ձեյթունի հանրակացարաններով մինչև Ուլնեցի ավտոբուսներով քնած ոստիկաններ էին, ամբողջ Ազատության պողոտան ներքևից մինչև Բաբայան փողոց օպերների մեքենաներն էին, սա է ոստիկանությունը, շնորհակալ եմ։